Սովետի գործակալական ցանցը պարտիայի ու KGB-ի գլխավորությամբ Սովետի ռուսկի միրի ապականությունը մենք գաղափար նույնիսկ չունենք, թե ինչ աստարսուռ ձևով անդրադարձել մեզ, եւ այդ ամենը փորձեմ ներկայացնեմ այն բացախբիրները, ինչ որ կա, վերհիշեցնեմ ու ներկայացնեմ, քարոզմա Սովետի լավ լինելը, թե ինչ լավ է Սովետում, անարած սնունդ, հզոր տնտեսություն, ապահով երկիր, այնտեղ զարգացող ծրի բժշկություն, հանգիստ եւ այլ, բայց այդ ամեն ինչի համար ցանկացած մարդ վճարել է իր աշխատանքի 90%-ը։ Եթե սովետի քաղաքացին 2000 ռուբլի աշխատավարձ է ստացել, իր արձերը տվել են 200 ռուբլի։ Այսինքն մարդկանց մոտ տպավորվել է, որ իրենք 200 ռուբլի աշխատավարձ են ստանում, բայց իրական աշխատավարձը 2000 ռուբլի է եղել։ Այսինքն 95%-ը ձեռս տարել են։ 90-95%-ը դե Ստալինի ժամանակ դա 99 ամբողջ 99%-ը մարդուն 3 հասկի համար կոլխոզից դաշտից վերցելու կամ այնտեղ գործարանի մի հատ շուրուպի բոլտի համար կարային գնդակարային լավագույն դեպքում, վատագույն դեպքում ուղարկեին կոնցլագեր 10 տարի աշխատացնելու համար, ջայլը գնում էր, վերադառնում էր 20 տարեկանին ուղարկում էին, 120 տարեկան առողջությունով տեսքով մարդը վերադառնում էր, այնինչ եթե վերադառնում էր։ Համեմատության համար ասեմ, որ հին աշխարհում Ստրուկին պահելու կանոնագիր կար, դա Խամուրապիի Սարգոն մեծի կողմից պարտադրված, որ Ստրուկին պիտի ամսական 15 կիլո միր բանջարեղեն, 15 կիլո միս, եթե տավար, եթե չկա ձկնեղեն, տանշոր կոշի, այնտեղ գինին ու գարեջուրը հիմիկվա սոկերի նման պարտադիր երևույթ է եղել, եւս 30 լիտր, 45 լիտր տվել են, դա Ստրուկին։ Մյուս սովետը մեզ սովորացել է, որ գեին կոնցլագերին կարող մի հատ բալանդայով էդի անասնակիցը բերան, ինչ-որ բանով մի հատ գոմում պահեն ու աշխատացնեն, անդե ռասխոտ եղավ։ Հին աշխարհում Ստրուկը հիմիկվա ավտոյի նման վերաբերմունքի նման բաներ, Ստրուկին վերաբերում են, Ստրուկը աշխատավարձ է ստացել 6-ից 12 արծաթ, որը հայաստանյան ռիալներում հավասար է 600,000 դրամից 1,2 միլիոն դրամ, գումարած սննդային դավորսվա, ոնց որ սովետի ժամանակ զինվորականներն ու նաև ինչ-որ չափով մլիցեքն էին ստանում, բայց սովետը այդ ամենը մեզ պարտադրել է։ KGB-ն, որը մեր մոտ տպավորություն է պրոպագանդա տարածել, որ արտաքին թշնամիների պիղծ արևմուտքի դեմ է պայքարում, ռազմետկա ու կոնտրռազմետկա, այսինքն հետախուզություն ու հակահետախուզություն է, իրականում KGB-ն 11 բաժիններ է ունեցել, որից մի բաժինն է եղել արտաքին ու ներքին հետախուզություն, մնացածը ներքին ժողովրդին տարբեր կոնտրոլի տակ, անողոք երեկման տակ պահելու համար է, 10-ից 1-ը, 10-ից 20-ը անպայման ստուգած չի եղել, այդ մարդկանց պարտադրել են դա, մի քիչ մարդիկ էլ հակում են ունեցել, իսկ 100-ից 1-ը նվիրյալ ստուգած չի եղել, որը լեգալ միտեղ աշխատելուց է եղել եւ պրոստը ուշադիր լսել ու նայել ով ինչ անում, արագ գրել է, դրա համար պրեմիաներ է ստացել, այն ժամանակ մենակ Խնայ բանկ է եղել, բոլոր բանկերի մի համակարգ են եղել, ու Խնայ բանկից գնացել պրեմիաներ է ստացել, դեռ արտոնյալ հանգստյան կուրորտներ է գնացել, միկվա ռիալներով Հինգաստանի հանգստյան գոտիներ, դեռ պարտիայի հիվանդանոցներում աբուժել, որպես լավ աշխատող, դա մարդկանց մի քուշ փորի համար պարտադրել են այտենց ստուգկաչություն, ցանկացած հումոր, ցանկացած դժգոհություն, որ խանութում ապրանքները քիչ են, դեֆիցիտ են, ապրանքները անորակ են, դա երիք է, որ մարդը սև ցուցակում հայտնվեր ու իր հալածանքները սկսել 70-ական, 80-ական թվականներին այդ հալածանքները ապաչկերա չէր, ինչը Ստալինի ու Խրուշչովի ժամանակ այդ համեմատական չէր էլի, Ստալինի ժամանակ մարդու մտքում պարտիային ու Ստալինին կֆրտեր հերիք էր, որ գնար 10 տարով, իսկ բաց այդ կֆրտելը գնդակահություն էր, մի բան, որ նույնիսկ Աստծուն մարդը դժգոհություն է հայտնում, Աստված մարդուն չի պատժում, որ Աստված մարդուն է ստեղծել երկրագնդով բնությունով թրջող եւ շնչավոր եւ անշուտ էակներով, Աստված մարդուն չի պատժում, Աստված մարդուն հիմնավորում է, որ դժգոհությունը անհիմն է, ապացուցում է, Աստված չի պատժում, ռուսկի միրը սովետը պատժել է, ռուս ցարերը պատժել են։ Միայն դա հերիք էր, որ մարդը դառնար սև ցուցակ, աշխատանքի տեղ խնդիրներ ունենար, աշխատավարձի բարձրացում չունենար, եթե մարդիկ 10 հատ ապրանք են անում օրվա մեջ, իրան նորման բարձրացնում են նորմատիվը, այնտեղ բնականային հերթից են հետ գցում, հանգստի ինստիտուտ ընդունվելու խոչընդոտներ են առաջացնում, թե իրենց, թե իր երեխեքին դա, իրենք դժգոհության համար, որ ապրանքը խանութում ապրանքը քիչ է, չկա, անորակ է, դրա համար մեր մոտ բացա տնական ապրանք հասկացողություն, որը երևի այս մի 10-20 տարվա մեջ իր ակտուալությունը քչացել է, բայց սովետում դա առաջնահերթություն էր, այնտեղ չգիտեմ ոսկու ձուլակտորի նման
Սևիկրայի նման, Մարաշնի կոնյակի նման ինչ-որ տենց բրենդային բաներ էլ կան ապրանքը, որտեղ խանութում դա անասնակից վերան բան էր, որը պրոստը բնական էր, վերցնում են մի քիչ ջոգում են, սնվում էին, դրա համար տնական ապրանքը, տնական շոյու կոշիկը դա բրենդ էր, հիմիկվա լյուքսային խանութների, մոլերի ապրանքի նման։ Ֆիքսում էին ամեն դժգոհություն սովետի ժամանակ այդ 70-80-ական թվականներին, ամեն դժգոհություն, ամեն բողոք, ամեն անեկդոտ, եւ դա միայն խնդիր էր։